2009 թվականին բոլորովին այլ աշխարհ էր, կայուն, հասկանալի, վստահելի, գործընկերային. 2009 թվականին Հայաստանը Արցախի եւ հարակից տարածքների վերահսկողներ, այսինքն հարավային Կովկասում ուներ դերակատարություն հստակ։ 2009 թվականին Հայաստան ուներ միջազգային հեղինակություն։ 2009 թվականին միջազգային բոլոր գերտերությունները կանգնեցին Հայաստանի թիկունքին եւ Թուրքիային հասկացրեցին, որ եթե Հայաստանի հետ որևէ գործողություն այն չգնաց, նաեւ միջազգային պատասխանատվության խնդիր կա քաղաքական իմաստով։ 2022 թվականին Արցախը չկա, Հայաստանը չի վերահսկում նույնիսկ իր սահմանները, Հայաստանը բզկտված է, Արցախում ռուսական խաղաղապահներն են, Հայաստանի իշխանությունները տգետ են եւ անհեռանկար, չեն պատկերացնում ինչ են ուզում, ինչ համար են ուզում, եւ հայ-թուրքական հարաբերություններ չկա։ Կա թուրք-ադրբեջանական պրոյեկտ, որի արանքում գտնված Հայաստանը խոչընդոտում է։ Եվ ինչի, օրինակ 2009 թվականին Թուրքիան ստորագրեց, բայց այդպես էլ չվավերացրեց եւ գործընթացը կանգ առավ։ Ինչի՞, որովհետեւ կար Ադրբեջան, որը շատ լավ հասկանում է, եւ Ադրբեջանն էլ խոչընդոտեց։ Մի քանի անգամ Ալիևը գնաց Անկարա համոզելու թուրքական իշխանություններին այն ժամանակվա, որ մի արեք Հայաստանին ուժեղացնում եք Հայաստանը, որ դուրս եկավ բլոկադայից, մենք ընդհանրապես ոչ մի շանս չունենք։ Հիմա հայ-թուրքական գործընթացը նշանակում է Սյունիքի կորուստ, դա նշանակում է նոր պատերազմ։ Դա նշանակում է, որ ինչ-որ ժամանակ հետո ռուս-թուրքական պատերազմ կարող է լինել հենց Հայաստանի տարածքում, հայ-ադրբեջանական պատերազմ կարող է լինել, Հայաստանի էքսպանսիա է լինելու, Հայաստանի տնտեսությունը մեռնելու է, որովհետև թուրքը չի գալու հիմա Հայաստանի տնտեսություն զարգացնի։ Դա հեքիաթներ են, դա հիմար հեքիաթներ են երկար բարակ չմտածող մարդկանց համար։ Մի հատ մտածեք, էլի թուրքը բարյակտարն ուղարկել է հայ ժողովրդի երեխեքին կոտորի, հետո նույն թուրքը պիտի բերի Հայաստանում տնտեսություն զարգացնի, որ հայ մարդը ստեղ լավ ապրի։ Ոչ, սպանելու են մեր գյուղատնտեսությունը, սպանելու են մեր քիչ թե շատ ունեցած արդյունաբերական ռեսուրսները, եւ շատ արագ, մաքսիմումի 5 տարվա ընթացքում Հայաստանը ընդհանրապես կորցնելու է իր պետականության բոլոր կարողությունները։ Թույլ չեն տալու բանակ ունենալ, թույլ չեն տալու ուժ ունենալ, ամբողջությամբ լինելու ես կախյալ պետություն, Հայաստան Երևանում էլ բազմաթիվ շենքերի վրա, օֆիսների վրա թուրքական դրոշներ, այնպես ինչպես Աջարիայում։ Ռուսաստանի հետ ամբողջությամբ խորացնում ենք մեր բոլոր ռազմաքաղաքական, ռազմատեխնիկական եւ դիվանագիտական հեռանկարային խնդիրները միասնական տիրույթով արևմուտքի երկրներից, ոչ թե ասենք բազմակողմ քաղաքականության կիրառման միջոցով, այլ կոնկրետ երկրների հետ խորը համակողմանի տնտեսական եւ մշակութային քաղաքականության իրականացում ենք իրականացնում։ Զարգացնում ենք հարաբերությունները Չինաստանի հետ։ Միսկի խումբ, ամեն ինչ անում ենք, որ Միսկի խումբը պահպանվի եւ Միսկի խմբի թիվ 1 օրակարգային հարցը լինի Արցախի ինքնորոշման իրավունքը։ Ամեն ինչ անում ենք, ոչ Թուրքիան ոչ մի բան չես անում, ոչինչ չես անում։ Չենք խոսում։ Ոչ, այսօր ոչ։ Ամեն ինչ անում ենք, որ խաղարար առաքելությունը Արցախից չհեռանա։ Զուգահեռաբար տնտեսությունը զարգացնելու միջոցով ամբողջությամբ վերականգնում ենք մեր բանակը, զինված ուժերը, դարձնելով բարձր տեխնոլոգիական։ Հավաքում ենք ամբողջ աշխարհից հայկական գիտական միտքը։ Հայկական ամբողջ կապիտալ, որտեղ աշխարհը փոխվում է, եւ այսօր հայկական կապիտալի համար էլ շատ վտանգավոր։ Շատ լավ պահա, որպեսզի Հայաստանի իշխանությունները կարողանան սփյուռքի ներգրավման նոր մեխանիզմներ անել, ոչ թե Սերժ Թանկյան, չգիտեմ, դեղ ես իմ ովքեր գան ասեն կապիտուլանտները լավ բան են, կեցե Նիկոլը, որ ձեր հայրենիքը կործանելա, այդ կարգի տգետ մոտեցումներ պետք չեն սփյուռքից։ Սփյուռքից մենք այսօր մենք հսկայական ռեսուրս ունենք, որը պետք է ծառայեցնենք։ Ինչի են թուրքերը շահագրգիռ, որ Հայաստանի սփյուռքերը հարաբերությունները խսվի։ Թուրքիա եւ Ադրբեջան թիվ 1 թշնամին եղելա Հայաստանը, թիվ 2 թշնամին հայկական սփյուռքը, որտեղ միայն այդ ձևով է իրանք տեսնում են, որ Հայաստանը զարգանում է Հայաստան սփյուռք Արցախ երամիասնությամբ։ Այսօր քանդեցի Նիկոլ Նեկավ, քանդեց իրանք Նիկոլին բերեցին, որ ամբողջությամ ներսից պայթացնի բոլոր հնարավորությունները։ Եթե սրանց մեջ
արդեն սկսել են խոսել այս իշխանություն կոչվածի մեջ, որ մենք պատրաստ ենք նաև քննարկել Արցախ-Ադրբեջանի գազում թողել, եթե սրանք ասում են հայ-թուրքական որ ցեղասպանություն ճանաչումը, որը մեր համար անվտանգային խնդիր է, միայն բարոյական խնդիր չի, անվտանգային խնդիր է, արանքից հանում են, որ անհասկանալի է մինչև այսօր ռուս-ուկրաինական պատերազմում ինչ դերակատարություն կամ ինչ դիրքորոշում ունեն, որ ընդհանրապես անհասկանալի է արևմուտքով վաղը մյուս օրը, որը նոր աշխարհակարգի պայմաններում Հայաստանի տեղը որտեղ է լինելու, սրանք չեն խոսում, աղամանից են խոսում, չգիտեմ ինչ հիմարություններից են խոսում, այսինքն ժողովրդին այսպես քնածնելու, թմրացնելու եւ այդ թմրատ վիճակում էլ վերջնական արդեն կործանելու քաղաքականություն են տան։ Սա է ցավոք իրականությունը, այլ իրականություն չենք տեսնում, չկա, ոչ թե ես չեմ ուզում տեսնեմ, ցույց տվեք, մատնանշեք, ես էլ տեսնեմ, չկա, փաստերը, քաղաքական մարդը փաստերի հետ է հաշվի նստում, ոչ թե սրան սիրում եմ, բերգովեմ, սրան չեմ սիրում, բերքննադատեմ։ Ես էլ կուզեի լավ իշխանություն ունենայի, ես էլ լինեի ընդդիմություն, որը ոչ թե կապիտալ կործանարար սխալներն է քննադատում, այլ ընդհանրակարգային սխալներն է քննադատում, և միասին շտկելով գնային կարճ, բայց այդտեղ շտկելու բան չկա։